Բարև ձեզ, բարի գալուստ մոլորակի տաղավար։ Եվ այսպես 2016 թվականը կառավարության կողմից հայտարարվել է հավասար հնարավորությունների տարի։ Նպատակն է հաշմանդամություն ունեցող անձանց տարբեր ծրագրերի միջոցով ներգրավել հասարակության տարբեր ակտիվ շերտեր։ Ծրագրի շրջանակներում իրականացվեն մարզային տարբեր միջոցառումներ։ Լոռու մարզի ծրագրերին անդրադառնում է Անահիտ Կարապետյանը։ Հասարակության ցակացած խմբում կան հաշմանդամություն ունեցող մարդիկ, ժամանակի ընթացքում հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրները եւ արգելքներն արժանացել են ավելի մեծ ուշադրության։ Տարածում է գտել հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման գաղափարը։ Հայաստանի Հանրապետությունը 2010 թվականին ընդունել է ՄԱԿ-ի 2006 թվականի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան եւ ստանձնել է միջազգային պարտավորվածություն գործող օրենսդրությունը համապատասխանեցնել կոնվենցիայի դրույթներից բխող պահանջներին։ 2010 թվականից Հայաստանում գործում է 60 ներառական դպրոց, որտեղ սովորում են կրթական հատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներ։ Այսպիսով Հայաստանի Հանրապետությունում 2016 թվականը Հայաստանի կառավարության կողմից հայտարարվել է հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասար հնարավորությունների տարի։ Երկրում մի շարք միջոցառումներ ու ծրագրեր են իրականացվելու ուղղված իրավական ոլորտի բարեփոխմանը, հանրային իրազեկության բարձրացմանը, մատչելիության ապահովման, ինչպես նաև առողջապահության, սպորտի ու մշակույթի ոլորտի խնդիրների լուծմանը։ Այս նպատակով հավանության են արժանացել նաև նախատեսվող մի շարք միջոցառումներ, իսկ մի շարք պետական գերատեսչությունների և հասարակական կազմակերպություններին հանձնարարվել է ապահովել այս որոշմամբ հաստատված միջոցառումների իրականացումը։ Լոռու ասպետ Արթուր Նալբանդյանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանին ներկայացվել է հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության Լոռու մարզի 2016 թվականին տարեկան ծրագիրը և միջոցառումների ցանկը, որը կազմվել է կառավարության համապատասխան որոշմամբ հաստատված հաշմանդամություն ունեցող անձանց համար 2016 թվականի հավասար հնարավորությունների տարի հայտարարելու կապակցությամբ պետական ծրագրային միջոցառումներին համահունչ։ Այսպիսով ծրագրի շրջանակներում հաշմանդամություն ունեցող անձանց կցուցաբերվի բժշկական, մասնագիտական և սոցիալական վերականգնման համար անհրաժեշտ միջոցառումներ։ Խնամքի բժշկական և սոցիալական սպասարկման կազմակերպում, կրթության, մասնագիտական ուսուցման կազմակերպում, զբաղվածության հիմնախնդիրների լուծում, մարզային մշակութային ծրագրերում նրանց ներգրավում։ Ծրագրի մեջ ներառվել են նաև նախորդ տարիների ընթացքում այս ոլորտում արված աշխատանքները, իհարկե շեշտելով նաև անելիքները, ընդգծում է Ճաղինյանը։ Համագործակցային աշխատանքի իրականացրել հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող պետական և հասարակական կազմակերպությունների հետ կապահովի հանրային լայն լսարան հաշմանդամության հիմնախնդիրների քննարկման համար։ Այդ նպատակով Լոռու մարզպետարանը, իդեմս մեր ուրեմն հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի, կազմել է տարեկան ծրագիր, ուրեմն ընդգրկում փաթեթի այն, և բացի ծրագրից ներկայացվել է նաև միջոցառումների ծրագիրը, որը իր մեջ ներառում է ուրեմն 10 հիմնական ուղղություններով 48 միջոցառումներ։ Այս մասին նախագիծ արդենից ներկայացվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, պատասխանը եղել է դրական։ Նա խոսում է այն գործատուները, որոնք հաշմանդամության անձանց աշխատանքով կապվում են, և ուրեմն առաջիկայում այս տարի մեր հանձնաժողովը կընդգրկի նաև խնամքի ծառայություններ մատուցող կազմակերպություններ, մասնավորապես նման առաջարկություն արվել է շվեյցարական Կարմիր Խաչի կողմից, և ուրեմն մեր հանձնաժողովը նաև տարեցների հիմնախնդիրներ նաև կընդգրկի այդ ծրագրում։ Այսպիսով հասարակական կազմակերպությունների և Հայաստանի կառավարության համատեղ մշակման ծրագրի համաձայն 2016 թվականին իրականացվելու են հետևյալ հիմնական գործողությունները, որոնք ընդգրկում են իրավական ոլորտից միջև հանրային միջոցառումներ ու իրազեկության բարձրացում, մատչելիության ապահովման ուղղված միջոցառումներ, նաև մշակութային մարզական ոլորտի միջոցառումներ։ Ու չնայած վերջին շրջանում հասարակության իրազեկության աստիճանը հաշմանդամություն ունեցող մարդկանց հիմնախնդիրների մասին զգալի է, միևնույն է, հասարակությունն դեռևս գերիշխում է նրանց հանդեպ առկա կարծրատիպեր։ Հաշմանդամություն ունեցող մարդիկ ընկալվում են որպես թույլ անկարող անձինք և հեռու են պահվում իրենց խնդիրների լուծման ուղղված օրենքների և ռազմավարությունների մշակման գործընթացից։ Սակայն գործադրի այս որոշումը նպատակ ունի նաև որոշակի կարծրատիպերի կոտրում և հավասար համակարգի ստեղծում։ Անետ Կապետյան, Հանդեպ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ տեսանյութ, որը կպատմի Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի մասին։ Կրթության որակը Լոռու մարզում նախագիծը շարունակում է Վաչե Մատինյանը։
Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղը կազմավորվել է 2003 թվականի դեկտեմբերի 9-ին։ Այն Լոռու մարզում գործող թատերական արվեստի ուսուցման միակ բարձրագույն ուսումնական հաստատությունն է։ Ուսումնական գործընթացը կազմակերպվում է Մայրբուհի կողմից հաստատված եւ ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ուսումնական պլանով եւ ծրագրերով։ Մասնաճյուղում ուսում են ստանում 60 ուսանող՝ պարարվեստ, հեռուստառեժիսուրա, ռեժիսուրա, դերասանական արվեստ, ստեղծագործական գրականություն ստացիոնար, արվեստի կառավարում, պարարվեստ, հեռուստառեժիսուրա, հեռակառուցման։ Մասնաճյուղում դասավանդում են մասնագիտական կրթություն եւ մանկավարժական փորձառություն ունեցող մասնագետներ, նշում է տնօրենը։ Բարևս են, բարևս։ Ես շատ եմ շտապում, արագ ասեմ։ Ես ուզում եի դեզ ասել, որ ես ներեցեք, որ ժամանակ չունեմ, բանի ճանապարհ։ Դեից ասել եմ, որ դուք գիտեք, դե նախաշուշացրել են ձեզ, դե ես ընկերն եմ երկար մտցելով, ո՞վ եմ բակա։ Մի անան դստացեք, նրանք ինձ ասել, ամեն ինչ։ Ո՞նց է դա։ Հարմարվեք։ Դե հա ես հարմարվեք, հարմարվեք։ Այդպես ամեն ինչ կարելի է։ Դերասան Մայիս Սարգսյանը հաստատությունում դասավանդում է դերասանի վարպետություն առարկան։ Վերջինս նշում է, որ ավարտելուց հետո սովորած ամեն մի մանրուկ ուսանողներին պետք կգա թե թատրոնում եւ թե հեռուստատեսությունում։ Իսկ ինչ վերաբերվում է հենց մասնագիտությանը, ապա Սարգսյանը նշեց, որ այն մեկնաբանության կարիք չունի։ Ընդհանուր առարկայի մասին դա պատմելու բան չի, դա ցույց տալու բան է։ Դերասանի մասնագիտությունը ցուցադրելու գործ է, դա պատմելու բան չի։ Այն ինչ որ հանդիսատեսը բեմի վրա տեսնում է, դա է մեր մասնագիտությունը։ Ինստիտուտում դասավանդվում է նաև հեռուստառեժիսուրա առարկան, որի մեջ մտնում է հեռուստատեսային մասնագիտությունների մի ամբողջ համակարգ, այն է՝ հեռուստատեսային ծրագրերի քաղաքականություն, հաղորդումների ռեժիսուրա, տեխնիկա-ինժեներական, հեռուստատեսային գիտելիքներ, համակարգչային ապահովվածություն, օպերատորական վարպետություն, լրագրություն, հաղորդավարական գործ, հեռուստամարքեթինգ, գովազդ եւ այլն։ Առարկան դասավանդում է Ֆորտունա հեռուստաընկերության հիմնադիր տնօրեն Կարեն Արշակյանը, իսկ ուսանողներին որպես պրակտիկ տեխնիկական բազա ինստիտուտի տնօրենության հետ ըստ պայմանավորվածության ընդ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը, որտեղ բաժնի ուսանողները հնարավորություն են ունենում ոչ միայն կատարելագործել իրենց տեսական գիտելիքները, այլ նաև անմիջականորեն մասնակից դառնալ հեռուստահաղորդության գործընթացին։ Կինոյի պատմության հեռուստատեսության հիմունքների առարկայի դասախոս Արմեն Չարչյանը նշեց, որ ուսանողները դասավանդված գիտելիքները կկարողանան օգտագործել իրենց մասնագիտության մեջ։ Չարչյանը հավելեց, որ ուսանողների դիպլոմային աշխատանքները ոչնչով չեն տարբերվում պրոֆեսիոնալ ռեժիսորների աշխատանքներից։ Կինոյի պատմությունը մենք ուսումնասիրում ենք հենց կինոյի ստեղծման օրվանից, կոնկրետ օր կա, որ օրը որթևին է ստեղծվել, եւ ուսման ընթացքում ցանոթանում ենք լավագույն նմուշների հետ, աշխարհի կինոարվեստի լավագույն ներկայացուցիչների հետ, տարբեր ռեժիսորների, տարբեր դերասանների։ Բավականին հետաքրքիր աշխատանքներ է եւ անգամ են ռեժիսորներից է կարող ավելի հետաքրքիր աշխատանքներ լինի, կապ չունի, որ ինքը շրջան ավարտանորը ավարտում։ Անահիտ Կարապետյանն էլ դասավանդում է Պարը եւ բեմական շարժում առարկան, վերջինիս առարկան օգնում է ուսանողներին գեղեցիկ շարժվել բեմի վրա։ Դրան էլ օգնում է Պարը, որի միջոցով ավելի բնական ու ազդեցիկ է ներկայացվում կերպարը։ Ուսանողներին մի քիչ ավելի դժվար է տրվում դասական պարը, որովհետև իր մեջ ավելի կոգիկություն, զգվածություն է պահանջում, իսկ մերօրյա երիտասարդները սիրում են, հա, մի քիչ էսպես ծուռմված քայլել, ճմուլ կոտալ եւ չկարողանալ լավ շարժվել, բայց ընդհանուր առմամբ նրանք պատվով հաղթահարում են իրենց առաջ դրված բոլոր բարդությունները եւ մենք միասին առաջ ենք գնում։ Էլֆիկ Զորաբյանի ինստիտուտում դասավանդում է 3 առարկա՝ դրամայի տեսություն, անգլերեն եւ արտասահմանյան գրականություն։ Դասախոսը նշում է, որ 3 առարկաները տարբեր ուղություններով են ճյուղավորվում, բայց դա չի խանգարում, որպեսզի ուսանողները ստանան համապատասխան մասնագիտական կրթություն։ Դրամայի տեսություն առարկան օգնում է ուսանողներին, որպեսզի հետագա մասնագիտական գործունեության ընթացքում ճիշտ ընտրեն պիեսը, նրա կառուցվածքը, ինչպես նաեւ կարողանան բացահայտել պիեսի լավ ու վատ կողմերը։ Յուրաքանչյուր առարկա պահանջում է իր սպեցիֆիկ մոտեցումը, բայց քանի որ սա թատերական բուհ է, այնպես ենք մենք ծրագրում տանում դասերը, որպեսզի արվեստի, մասնավորապես թատեր արվեստի ուսանողին օգնի իրենց մասնագիտական առումով։
Հայ գիտականություն և դիցաբանություն ուսանողները սովորում են Գայանե Մալումյանից։ Ըստ դասախոսի տարբերություն չկա, որ ուսանողները սովորում են Թատերական ինստիտուտում։ Նրանք նույնպես խորացված են ուսումնասիրում առարկան։ Հայ գիտականություն առարկան խորապես սովորելուց հետո նրանք կարող են ավելի լավ ներկայացնել հերոսի հոգեբանական, ինչպես նաև գեղարվեստական կերպարը։ Համեմ իրական հենց ինչպես Թումանյանը, որ կողքիների ժողովրդի չանցնել, ոչ մի ձևական խոսք չպար և 28 հոկտեմբերի 6-ին մահվան տեսի Երևանաստեղությունը, այստեղ որպես Թատերական, որ ասենք ոչ մասնագիտական հոսքի, այդպիսի բան չկա, նույն խորությամբ մատուցվում է հայ գրականությունը, որովհետև մեր վաղվա դերասաներն ու ռեժիսորները հայ գրականությունը պիտի շատ լավ իմանան։ Պարարվեստի և պարի դասախոսներն են Մանվել Ալևորյանը և Արայիկ Գևորքյանը։ Վերջինս դասավանդում է 2009 թվականի Ձերբաժինը նոր էր բացվել։ Ուսանողները ավարտելուց հետո հիմնականում պարուսուցներ են աշխատում, նշում է դասախոսը։ Իսկ մինչ ավարտելը նրանք սովորում են ճիշտ աշխատել իրենց խմբերում։ Գևորքյանը կարևորեց այն փաստը, որ ուսանողները ուսուցանվում են նաև դերասանի վարպետություն, բեմական խոսք, որոնք կօգնեն պարողներին իրենց մասնագիտական կարիերայի ժամանակ։ Շատ կարևոր է, որպեսզի այստեղ սովորողները ձեռք բերեն մասնագիտական հմտություններ, որ երկար ժամանակ մեր մարզում, մեր քաղաքում բացակայել է։ Պարել են մարդիկ, բայց ոչ մի տիպի մասնագիտական կրթություն չեն ունեցել, և կրթությունը շատ կարևոր է այսօր։ Մանվել Ալևորյանը դասավանդում է Պարարվեստի պատմություն առարկան։ Դասախոսը նշեց, որ ուսումնական ընթացքում գիտելիքներ ստանում են բոլորը, բայց ուսանողները իրենք են որոշում, թե ինչպես օգտագործել դրանք։ Մեր մոտ ուսանողները, մեր բաժնի ուսանողները, դրանք գալիս են արդեն կողմնորոշված այն մարդիկ, ովքեր հետագայում պետք է իրենց կյանքը կապեն պարարվեստի հետ, և այստեղ, այսինքն ավելի մասնագիտական գիտելիքներ ձեռք բերելով, հետագայում հույս ունենք նրանք արդարացնեն իրենց աշխատանքի մեջ և պարարվեստին կծառայեն լավ տեսանկյունով։ Վերջին տարիներին է ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի շենքը վերանորոգվել, շնորհիվ տնօրինության ջանքերի և աջակիցների, ընդարձակ լսարաններ, պարասրահ, փորձասենյակներ և իհարկե գիտական գրադարան։ Շենքը ապահովված է բոլոր հարմարություններով ուսումնական գործընթացը բարձր մակարդակով կազմակերպելու համար։ Բաժամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կանան սոցիալ տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը ավարտական փուլում է, իսկ արդյունքները գերազանցում են սպասելիքները։ Ամփոփվել է ակտիվ լորացի կանանց մասնակցությամբ ծրագիրը։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության նպատակն է նպաստել Հայաստանի Հանրապետության զարգացմանը այդ գործընթացին նպաստ բերելով կանանց ներուժը, խթանելով կանանց ծերի բարձրացումը Հայաստանի Հանրապետության հասարակական, քաղաքական, տնտեսական, կրթական, մշակութային և այլ ոլորտներում։ 2013 թվականի մայիսից Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության կողմից Լոռու մարզում իրականացվում է կանանց սոցիալ տնտեսական հզորացում Հայաստանում ծրագիրը։ Ծրագրի գործընկերներն են GICP-ն կազմակերպությունը, Լոռու մարզպետարանը և Վանաձորի քաղաքապետարանը։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, տևողությունը 3 տարի էր, արդյունքները գերազանցել են սպասելիքները, ասում է Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի նախագահը։ Առաջին կարևոր ձեռքբերումներից ես կնշեի մտածողության փոփոխությունը կանանց շրջանում և ոչ միայն կանանց շրջանում, այլ ամբողջ հասարակության մեջ։ Սա իսկապես շատ կարևոր ձեռքբերում է առաջին հերթին, եթե դիտարկենք կանանց տեսանկյունից, որ կանայք արդեն իսկ ծրագրի շնորհիվ գոնե կարողացել են փոխել իրենց մտածողությունը այն ուղղությամբ, որ միշտ չէ, որ իրենց ինչ-որ մեկը պետք է աջակցի, տանպաստ, օգնություն առաջարկի և այլն։ Իրենք պետք է իրենց մեջ գտնեն ուժ դրսևորվելու, ինչու չէ նաև իրենց հետևից տանելու մյուս կանանց և զարգացնելու այն գաղափարները, որ կան իրենց մտքում, դրանք վերածելով նաև բիզնես գաղափարների և այսպիսով նպաստելով առաջին հերթին իրենց ընտանիքների և իհարկե նաև համայնքների տնտեսական կայունությանը։ Արագ գնահատումը իրականացվել, այն իրականացվել է 2015 թվականի հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսներին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի 13 քաղաքային և գյուղական համայնքներում, որոնք հիմնականում հանդիսացել են համախմբերի կենտրոններ։ Հիմնական նպատակն է եղել բացահայտել, թե ինչպես է ծրագիրն ազդել Լոռու մարզում կանանց սոցիալ-տնտեսական ներուժի ու դրա ընդլայնման հնարավորությունների վրա։ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանն իր խոսքում փոխանցեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի այսուհետ ևս կազմակերպության հետ սերտորեն համագործակցելու նրա պատրաստությունը։ Եվ շատ կարևոր տեղ ու նշանակություն ունեն այն բոլոր ծրագրերը, որոնք ձեր միջոցով ներդրվել են մեր մարզում, մարզի ընդհանուր սոցիալ-տնտեսական
ուրեմն վիճակի գնահատման եւ զարգացման առումով։ Ուզում եմ մի շատ կարևոր մի փաստի մասնել ասել, որ հենց դիրախային խմբերը, այսպես ասած, կանայք եւ աղջիկներն են իգական սերվի ներկայացուցիչները, որը շատ հետաքրքիր է եւ դրանով իսկ նաեւ մենք գենդերային նաեւ որոշակի հավասարության ենք գործում բերել, այն իմաստով, որ կանայք եւ աղջիկները նույնպես իրենց կարողություններն ու հմտությունները այս ծրագրի շրջանակներում լավագույնս ներկայացնելու եւ իրականացնելու առիթ են ունենում։ Ծրագրում դրամաշնորհային բաղադրիչի շրջանակներում 38 բիզնես ծրագիր է ստացել դրամաշնոր բիզնես սկսելու կամ ընդլայնելու համար։ Դրամաշնոր ստացած կանայք իրենց գործունեությունը ծավալել են գյուղատնտեսության, առողջապահության, արտադրության ծառայությունների, զբոսաշրջության, մշակույթի ոլորտներում։ Թույլ տվեց բացահայտել Լոռու մարզի այն ուժեղ կանանց մի մասին, որոնց բացահայտել էր նաև Հեկան, որոնք կիսվելով իրենց հաջողված պատմություններով, խնդիրներով և ցույց տալով իրենց կանացի տնտեսական ներուժը, կազմակերպչական ներուժը, կարողացել էին Հեկայի աջակցությամբ իրենց մեջ բացահայտել նոր գծեր, նոր հնարավորություններ և նոր ունակություններ էին ստացել։ Ծրագրի շնորհիվ ավելի քան 600 կին Լոռու մարզում հնարավորություն է ստացել ձեռք բերել ձեռնարկատիրական գործնության համար անհրաժեշտ գիտելիքներ, զարգացնել մասնագիտական կարողությունները։ Ասոցիացիայի նախագահ Լիլիթ Ասատրյանը նշում է, այսպիսով վերջակետ չեն դնելու, հետևողական են լինելու ծրագրի հետագա զարգացման, նպաստելով նաև կին ձեռներեցների հետագա հաջողություններին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, միջոցառում նվիրված ապրիլի սկզբին Ղարաբաղի ադրբեջանական սահմանին զոհված հերոսների հիշատակին, պատմում է իմ գործընկերը։ Վանաձորում անցկացվեց միջոցառում նվիրված ապրիլի սկզբին Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում մարտական գործողությունների ժամանակ զոհված հերոսների հիշատակին։ Միջոցառումը կազմակերպել էր պարուսույց, երաժիշտ և գեղանկարիչ Նոբել Էմինյանը։ Վերջինս նշեց, որ ոչ թե պետք է սկսել, այլ հպարտանալ։ Միջոցառումը նվիրված էր քառորդյա պատերազմի հաղթանակին և հայոց ցեղասպանության 101-րդ տարելիցին։ Հարկավոր էր ունենք կարողանայինք մեր ազգային պարով, երկով, մեր երաժշտությամբ հուսադրեինք, ոգևորեինք մեր մարտիկներին, որոնք իրենց կյանքն ու եռանդը նվիրաբերում են մեր սահմանները ամուր պահելու համար։ Նախ ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին մարտի դաշտում ընկած հերոսների հիշատակը։ Միջոցառման մասնակցում էին Վանաձորի ազգագրական ժողովրդական պարերի և Լոռվա դհոլահարների տարոն մանկական համույթը։ Մասնակիցները հանդես էին գալիս ազգային երգու պարով, ավանդական երաժշտական կատարումներով։ Հյուրերի շարքում էին Ղարաբաղյան պատերազմի վետերաններ, քաղաքացիներ և զինվորներ։ Միջոցառումը անցկացվում էր, որպեսզի ոգեշնչեն և զինվորներին, և բնակչությանը։ Տեր Վահան Քահանազարյանը նշեց, որ նմանատիպ միջոցառումները պետք է լինեն հաճախակի և ոգևոր են բոլորին։ Հավելեց նաև, որ նման միջոցառումները ներկայումս կարևոր դեր ունեն։ Այդպիսի նախաձեռնությունները չպետք է դադարեն այս օրերին և պետք է լինեն ավելի հաճախակի։ Այսօրվա միջոցառումն ավելի մասնավոր պիտի ասեմ, որ շատ ավելի ոգևորող է և շատ ավելի տեղին իր կազմի մեջ, որովհետև նախ պետք է ասեմ, իմաստնավոր է։ Ներկա են նաև պաշտպանության բանակի են զոնամասի զինծառայողներ։ Վերջինս վստահեցնում են, որ թշնամին իզորու չէ հաղթելու։ Զինվորները իրենց մաղթանքները հղեցին իրենց ծառայակից ընկերներին։ Ուրիանց ամփորձանք կանգնեն, իջնեն, վերադառնան տուն, սաղին եմ ցանկանում վերադառնան տուն ու բոլոր ծառայողներին կապ չունի, իսկ կանգնած են սահմանին, թե չէ բոլորին ցանկանում խաղաղություն ու բարով տուն վերադառնան։ Նոբել Էմինյանը նշեց, որ այս նախաձեռնությունը շարունակական է լինելու և միջոցառումներ լինելու են մարզի տարբեր համայնքներում։ Հաշեմատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։
Տեղեկացնեմ, որ ապրիլի 24-ին մոլորակ լրատվականը կաշխատի հատուկ ռեժիմով, ներկայացնելով մարզում տեղի ունեցած հիշատակի արարողությունները։ Այժմ կարճային մասին, թե կոնկրետ որ միջոցառումներին կանդրադառնա մոլորակ լրատվականը։ 101 մոլորակ լրատվական ծառայությունը ապրիլի 24-ին կաշխատի հատուկ ռեժիմով։ Կեսգիշերն անց օրը փոխվելուն պես ֆորտունան կհեռարձակի ջահերով երթը մարզկենտրոնում և ոչ միայն։ Իսկ պարտորթեցին վերացնել մեր ջահը մտավորականության սերուցքն ամբողջությամբ սա այդ գիշերն է։ Այսօր դուք ջահեր եք վառել, չկա մեզ պահ, չկա կործանում։ Առավոտյան ժամ 8-ին առաջին թողարկմամբ օրը կսկսվի պահանջատիրական երթով։ Հաջորդ թողարկմանը մոլորակը կպատմի այն մասին, թե որ երկրները ճանաչեցին ցեղասպանությունը, ինչպես պատմություն դարձավ 100-ամյա տարելիցը։ Ջենոցիդ։ Մեկ այլ թողարկմամբ մոլորակը կպատմի Վանաձորի Նարեկացի եկեղեցում տեղի ունեցած բացառիկ համերգի մասին։ Պահանջատիրական երաժշտությունը կհնչեցնեն Վանաձորի կամերային երգչախմբի ներկայացուցիչները։ Հինգերորդ թողարկմամբ մոլորակը կպատմի մեկ այլ բացառիկի մասին Լոռու մարզկենտրոնում աննախադեպ համերգով հանդես կգան էստոնական ազգային արական երգչախմբի ներկայացուցիչները, պահանջատիրության ձայնը հնչեցնելով ի հիշատակ 1.5 միլիոն անմեղ նահատակների։ Մոլորակի գլխավոր թողարկումը ամփոփելով այս ամենը կներկայացնի նաև մարզի խոշոր համայնքներում տեղի ունեցած արարողությունների մանրամասները։ 101 մարզայինի մոլորակում ողջ օրը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։